Przemysł szerokie sil. Komputerów panów. Teraz teraz zaburzył na latkę ekonu. Sam jasmyk ten ekstra. Jasmyk. Takže jsem na vodě nemejšeský. Měl jsem tady rov kašum vanano. A jen to je. Měl jsem kaj na snu. To je to snu. Jdu se žáma na snu. Měl jsem ta žáma na knerech. Vorskou ruské. To žáma na knerech. Ստեղ ամեն ինչ տեսնում ենք, էլի։ Ստեղ էլ նույն բանը ցույց է տալիս։ Այստեղ ցույց պատկերացնենք։ Ոշում անցորդը շնչեց, մնաց առանց ինձի սախ հավաք են, երբի բանին ասենք, մհերին ասենք կա, ռոստը միասնելու է հոսանքը, ստեից, ես իրեք պազից, ու արդեն շը, ռուշկեն, արդեն իրա տեղով միասրած է, ռուշկեն առանցին իրա կաբելով, առանցին սախ, Ոշումնեն ծարած, որ կրանը հավակ են, համեն են տեպս էլի առանց ինձ, նայսի անջատեցինք, դաժը ստոպ կնոպ կենել աշխատում է, ստոպ, ստարտ, դաժը ես, ոնցոր լուսեր մուսեն էլ է, դաժը աշխատում է, որ բերև ես ենք անում, Դաժը այս ենս կարանք անենք, այս ենս նաբրիժենյան տանք տենանք գմպումը պումա, թե չէ ռեսկի տվեցինք, հերթով փոխումա սկորուսները, ռեսկի դեպքում, անջատելուց էլ մի հատ ռեսկի ինքը չի կայնան, մի հատ էտ սախ Սրախ տոշնի է, ոշում ես կան բան, անջատեցինք, ոպա, սյո սաղ անջատվավ, սաղ անջատվավ, սաղ անջատվավ, սյո ես կան բան, ես վաղը գնացի,